քեզ բան։ Ինչ եղը։ Աշտավի երեք ռումբերից մեկը չի պայթել։ 30 մարկյանը մնացե գոր։ Խորտուն չենք հասցնի։ Կհասցնենք այս կողմով ար։ Սենք հլը չեն մեռը։ Արմախ կաշիները չեն, որ չմեռնեմ։ Նրանցից են ասել։ Սուսմնա։ The connection was interrupted. Կապը ընդհատվեց, չնայած պետք է այս պայթյունին հաջորդել երկրորդ ռումբը, բայց այդ ռումբերը դեռ չեն պայթել։ Պատրաստ ես։ Start. Տղեկ, վերջ։ Այն ինչը, որ պետք է պայթեր, արդեն տրաքեց։ Ես էլ ուշացած պայթյունը։ Լաբորատորիան այլևս չկա։ Ներսում եղածներին էլ լաբորատորիայի հետ ցաղեցին կնդմիշտ։ Մահվան Ջոկատա, այսօր Արմենիա պրեմիումի եթերում։